Եթերում շապատվալ ուրերի ամփոփիչ թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես հանրապետության դպրոցներում մայիսի 26-ին հնչեց վերջին զանգը։ Հազարավոր շրջանավարտներ հրաժեշտ տվեցին դպրոցին մտնելով կյանքի նոր շրջափուլ։ Հայաստանում այս տարի հիմնական դպրոցը կավարտեն շուրջ 35,300, իսկ 12-րդ դասարանը շուրջ 19,900 սովորողներ։ Այսօր կարծես մեր հոգու խինդ ու թախից միասին է, արցունքի միջից նայում, ջերմ ժպտում ենք մենք իրար, մեր մեջ հուշերն են նույն վար, ուրախ տխուր նույն խոհերը, իսկ շուրջը տաք հայացքներ են, դեմքեր էր այնքան երկար տարիների միասնական աշխատանքից հետո մեր ճանապարհները բաժանվում են, բայց դուք վստահ եղեք, որ մենք գնում ենք մեր դպրոցից, որպեսզի բարձր պահենք մեր դպրոցի անունը։ Գնում ենք, բայց ետ վերադառնալու հույսով, ձեզ միշտ այդպես գեղեցիկ և երիտասարդ տեսնելու հույսով։ Դպրոցական տարիները ձեզ տվեցին որոնումների և բացահայտումների փորձ, սովորելու և ստեղծագործելու բերգրանք և իհարկե չմոռացվող ընկերություն։ Բայց այսօր դուք պարզապես հրաժեշտ չեք տալիս դպրոցին, այլ բացում եք դռները դեպի մեծանալու և անկախ որոշումների, դեպի նոր հնարավորությունների և ձգտումների աշխարհ։ Այսօրվանից կյանքն արդեն կանչում է մեզ նոր այլափեր, և սրտերում է հիմա ուրիշ հույսեր, երազներ կան այսօր հրաժեշտի օր է։ Ուզում եմ, որ ձեր յուրաքանչյուր քայլը անելուց առաջ հիշեք ձեզ, ձեր ծնողներին, ձեր ընտանիքը, ձեր սիրելի մարդկանց, երեխաներ, որ այդ քայլը ավելի նպատակադրված, ճիշտ լինի ու տանի դեպի բարձունքներին։ Մենք ձեզ ասում ենք մնաք բարո, մեր սիրելի կարողանալ այնպիսի մասնագետներ և մարդիկ դառնալ, ովքեր կարող են պատվով ընդունել և հաղթահարել ժամանակակից կյանքի բոլոր մատաղրավերները։ Ես ձեզ միայն հաջողություն եմ մաղթում, ցանկանում եմ կանաչ ճանապարհ, որովհետև ձեզ նոր ուղին լի է բարդություններով, լի է փորձություններով և այն ձեզնից շատ մեծ պատասխանատվություն է պահանջում։ Տալիս մեր շրջանավարտներին և ասում եմ բարի երդ, բարի ընդքեզ շրջանավարտ 2023։ Մի քանի օր է արդեն ողջիում հսկա տեխնիկա է աշխատում։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ փակ բաժնետիրական ընկերությունն այս տարի էլ հանձն է առել մաքրել գետը, ազատելով ավելորդ բուսականությունից, աղբից ու գետաբերուկներից։ Վերջին անգամ այս ծավալի մաքրում իրականացվել էր 3 տարի առաջ կրկին ձեռնարկության միջոցներով։ Մանրամասները տեսանյութում։ Երեք տարի անց ողջի գետը կրկին մաքրվում է կապանով և քաջարանով հոսող հատվածներում։ Ոչ տեղումն առած ձմեռներից հետո գրեթե ջունգլիների վերածված գետում այս 3 տարում ինչ ասես չէր կուտակվել, կենցաղային աղբից մինչև ծառերի արմատներ ու բերուկներ։ Այս ծառերը և թփուտները, ինչ որ գետում տեսնում ենք, իրանք գոյանում են, երբ որ վարարումը սկսվում է, տարբեր հատվածներից հողմահարության պատճառով այդ հողի մանր շերտը բերվում է, որի մեջ նաև բերվում է իրանց մեջ առկա բուսական սերմերի մնացուկները, մեծ ծառերի ճյուղերը ու այդ հողը, քանի որ ջուրն էլ իրան միշտ ցնուցում է, տեղի անենում արագ աճ, դրա համար մի քանի ամսում գետում ստանում ենք շատ մեծ բուսացածք տարածք։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի բնապահպանության ավագ մասնագետի խոսքով տարիների փորձառություն ունեն, գիտեն ինչպես մաքրումն իրականացնել, որ ոչ գետի բուսական աշխարհը տուժի, ոչ էլ արդյունավետ աշխատանքը խաթարվի։
վերին շերտը հանվելու է, մենակ վերին այդ բերուկային շերտը հանվելու, որպեսզի գետում ապրող ձկներին նույնպես վնաս չհասցվի։ Էքսկավատորը ոչ թե ամբողջությամբ խորքից է ամեն ինչ անում, այլ մակերեսային հանում է վերին շերտը, բուսածածկը եւ այդ կուտակված հողային զանգվածները։ Գետում աշխատելը բավականին բարդ է ու ժամանակատար։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի հատուկ ծրագրերի բաժնի աշխատակիցներն են հատուկ տեխնիկա ու մասնագիտական մոտեցմամբ մակրումն իրականացնում։ Այս տարի էլ ֆինանսավորումը իր վրա է վերցրել կոմբինատը։ Ընդհանուր առմամբ նախատեսվում է մակրել գետի հունի 6600 մետր տարածքը։ Աշխատանքի ընդհանուր արժեքը կազմում է 300 միլիոն դրամ։ Կապանի համայնքապետարանն այս հարցով դիմել ձեռնարկություն, շրջակա միջավայրի նախարարության համապատասխան թույլտվությամբ էլ սկսեցին մաքրումը։ Համայնք ղեկավարը դիմեց Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ փակ բաժնի տիրական ընկերության գլխավոր տնօրեն պարոն Խուդոլին, որպեսզի Հունան Ավետիսյան թաղամասից սկսած մինչև գործարանային փողոց, մասնավորապես մինչև նախկին միս կոմբինատի տարածքի տեսանելի հատված, գետի հունը մաքրվի բազմամյա այս կեղտից, սելավատարի բերուկներից, գետաբերուկներից, ինչպես տեսնում եք այս արմատային համակարգը, որը ջրերի պակասելու պատճառով առաջացել է գետում, քաղաքի էսթետիկական տեսքը խաթարում է։ Այս տարի աշխատանքները սկսել են ապրիլի կեսերին, աշխատանքը փուլային է, սկսած մեր Կապանի գեսի վերջ կոչվող թաղամասից մինչև Կայարան թաղամասի ավարտ, Կայարանից մինչև նախկին մսի կոմբինատ ընկած հատվածի մաքրման աշխատանքները արդեն ավարտվել են։ Վաճական գետի մաքրման աշխատանքների հետ կապված այս տարվա ծրագրերում արդեն կայացել է մրցույթը, կա հաղթողը եւ պայմանագրեր կնքելուց հետո ուրեմն մարզպետարանի կամրջից մինչև վերև հիվանդանոցի կամրջի մոտ, այո, գետը պետք է մաքրվի եւ այնտեղ պետք է իրականացվի կապիտալ շինարարություն, բետոնապատվի եւ MC աշխատանք պետք է կատարվի, որ գետը այնտեղ ունենա հայելային պատկեր, այնտեղ մեծ կապիտալ շինարարություն է նախատեսում։ Ազդագիր համայնքների ցանկացած խնդիր կոմբինատի առաջնահերթությունների մեջ է մտնում։ Գետի մաքրումը բնապահպանական կարևոր նախաձեռնություններից մեկն է։ ԶՊՄԿ-ն որպես բարեխիղճ կազմակերպություն իր ազդագիր համայնքների նկատմամբ իրականացնում է սոցիալական եւ քաղաքի բարեկարգման տարբեր ծրագրեր, որի մեջ շատ կարևոր տեղ ունի գետի մաքրման աշխատանքները։ Վերջնական արդյունքում կունենանք մաքուր գետ, որից հետո միգուցե նաև քաղաքացիները ավելի հոգատար վերաբերվեն գետին ու տարբեր տեսակի կենցաղային թափոնները չլցնեն գետ։ Մնում է, որ համայնքների բնակիչները գնահատեն գետի մաքրման մեծածավալ աշխատանքն ու ամեն պատահած իր ջուրը չնետեն։ Նախ համ շատ դժվար է մաքրել, երկրորդ մենք շատ մեծ վնաս ենք հասցնում ու դրանից առաջինը մենք ենք դժում։ Բնակիչներ ինչ են կեղտոտը։ Հիմա սովորական է, աղբա համարյա մեծամասն լցնում են աղբար կղները։ Առաջ է եղել շատ կեղտոտություն, հիմա այնքան չի կա։ Արդյունավետ գյուղատնտեսական գործունեություն վարելու նպատակով պետությունը տարիներ շարունակ իրականացնում է օժանդակության ծրագրեր, որոնց թիվն այժմ 1 տասնյակից ավելի է։ Սյունիքի մարզը, սակայն, այս ծրագրերից օգտվողների շարքում ամենապասիվն է, ըստ ոլորտի պատասխանատուների, հիմնական պատճառը պատերազմից հետո ստեղծված իրավիճակն է։ Գյուղատնտեսության պետական օժանդակության ծրագրերից օգտվելու ամենացածր ցուցանիշը Սյունիքում է։ 1 տասնյակից ավելի ծրագրերից մարզի տնտեսվարողները միայն 7-ի համար են դիմել։ Պաճառը ոչ թե իրազեկվածության պակասն է, այլ 2020-ի պատերազմից հետո մարզում ստեղծված իրավիճակը եւ շարունակվող սահմանային միջադեպերը։ Եվրոպական զարգացած պետությունները կարող են նախանձել, որ մենք ունենք այսպիսի զարգացած ծրագրեր, լավ ծրագրեր գյուղ ոլորտի համար։ Ցավոք այսօր մեր տնտեսվարողները չեն ուխտում։ Ես չգիտեմ, պատճառները կարող են բազմաթիվ լինել, նո հիմնականում պիտի վերագրենք իրավիճակին։ Սա է։ Եվ ընդհանուր ոռոգման համակարգին սա է երկու կարևորագույն խնդիրը։ Այսօրվա իրավիճակը, որ երկիրը գտնվում է, եւ ոռոգման համակարգի թույլ զարգացած լինելը։ Գյուղատնտեսության բաժնի պետի խոսքով, չնայած ցուցանիշներին, հողին ամուր կարճած Սյունեցի երիտասարդների շրջանում ակտիվություն է նկատվում հիմնականում երկու ծրագրի դիմելու առումով։ Ինտենսիվ պտղատու այգիներից արդեն տեղաշարժ կա,
որ մարդիկ, հատկապես երիտասարդները, սկսել են մասնակցել այս ծրագրին եւ խելացի անասնագոմերի կառուցման։ Այսօր Սյունիքի մարզում արդեն ունենք 3 հատ կառուցված խելացի անասնագոմ, մեկը Խնձորեսկում, երկուսը Շինուհայրում։ Եվ կարծում եմ այս օրինակը վարակիչ կլինի մնացած երիտասարդների համար։ Ինտենսիվ այգեգործության զարգացման, արդիական տեխնոլոգիաների ներդրման եւ ոչ ավանդական բարձրարժեք մշակաբույսերի արտադրության խթանման, խելացի անասնաշենքերի կառուցման կամ վերակառուցման, տավարաբուծության, ոչխարաբուծության, այծաբուծության զարգացման եւ մի շարք այլ ծրագրեր է առաջարկում կառավարությունը։ Էկոնոմիկայի նախարարության համապատասխան բաժնի գլխավոր մասնագետը նշում է, հանրապետությունում շատ են օգտվում նաեւ աշնանացան ծորենի արտադրության խթանման ծրագրից։ Ծրագիրը իրականացվում է 2022 թվականին Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերում, բացառությամբ Արարատի եւ Արմավիրի մարզերում, եւ 1 հեկտարի հաշվով յուրաքանչյուր շահառուին կփոխհատուցվի հավաքագրված ծրագրում ընդգրկված սորտերի էլիտային կամ առաջին վերարտադրության սերմերի ցանկի դեպքում 120,000 դրամ, իսկ չհավաքագրված սերմերի ցանկի դեպքում 70,000 դրամ։ Կարող եմ նշել, որ Սյունիքի մարզում ահագին ակտիվ է եղել մասնակցություն աշնանացան ծորենի այս ծրագրին, որտեղ 12,776 հեկտար ծորենի աշնանացան մշակվել, որից օգտվել են մոտ 7,254 շահառու կոնկրետ այս ծրագրից։ Տնտեսական նոր իրավիճակում գյուղատնտեսությունում պահանջարկը, արտաքին մարտահրավերներին դիմակայելը ստիպում են որոշ ծրագրերի մասով փոփոխություններ անել։ Դրանք հիմնականում ընդհանուր գծերով են կազմվում, ոչ թե ելնելով տվյալ մարզի բնակլիմայական պայմաններից։ Պետության խնդիրը առաջարկելն է տնտեսվարողինը ընտրելը։ Բոլոր մեր ծրագրերը հանրապետության բոլոր մարզերի համար է սահմանված և իրականացնում են բոլոր մարզերում, բնականաբար յուրաքանչյուր մարզում իրականացնում է կոնկրետ ինտենսիվ այգեգործության շրջանակում յուրաքանչյուր մարզ իրեն բնակլիմայական պայմանների համապատասխան մշակաբույսեր է աճեցնում ծրագրի շրջանակում։ Նաև նշեցինք, որ մեկ էլ աշնանացան ծորեններ, որ Արարատյան դաշտավարին և Արարատի մարզին և Արմավիրի մարզին բացառություն են կազմել, չեն օգտվում ծրագրից։ Ունենք մեկ ծրագիր, հողերի ծրագիրն է, որը որ կոնսոլիդացիայի ծրագիր է, իրականացում է ընդամենը Արմավիրի 4 բնակավայրերում, դա փոխնական ծրագիր է։ Արդյունավետ գյուղատնտեսական գործունեություն իրականացնելուն միտված պետական այս ծրագրերը հիմնականում իրականացվում են 2 բաղադրիչով՝ ծախսերի մասնակի փոխհատուցման և վարկերի տոկոսադրույքների մասնակի սուբսիդավորման միջոցով։ Օրինակ 2022 թվականին ինտենսիվ այգեգործության ծրագրով վարկերի տոկոսադրույքների մասնակի սուբսիդավորմանը Սյունիքի մարզից դիմաց 878 վարկառուի տրամադրվել է շուրջ 3.1 միլիարդ դրամ, որից սուբսիդավորման գումարը կազմել է 710 միլիոն։ Սուբվենցիոն ծրագրի շրջանակում այսօրերին շինարարական աշխատանքներ են ընթանում Կապանի Դավիթ Համբարձումյանի անվան մանկապատանեկան մարզադպրոցում։ Դրանք կավարտվեն նոյեմբերին, ինչի շնորհիվ վերջապես կլուծվի շենքի տասնամյակների պատմություն ունեցող ջերուցման հարցը։ Ավելի քան 20 օր է Կապանի Դավիթ Համբարձումյանի անվան մանկապատանեկան մարզադպրոցի տարածքում շինարարական ակտիվ աշխատանքներ են ընթանում։ Տասնամյակներ շարունակ ջերուցման լուրջ խնդիր ունեցող հաստատության սաներն արդեն ձմռանել կկարողանան լիարժեք մասնակցել պարապմունքներին։ Պայմանները ցուրտ է, այսօր չեն կարա երեխայի մեղադրել, եկա մի պարապմունք, երկու պարապմունք քրտնես, դուրս եկավ քամին անցավ երեխայի, հիվանդանում է, բոլոր դեպքերում չեն կարող պատրաստել հիվանդ երեխային բերել այստեղ վարակ կա բանկ։ Արդեն այն ժամանակ, որ երեխաները սկսեն ամբողջ տարին պարապել, բնականաբար իրանք էլ հաճույք կստանան, թե չէ 2 ամիս գալիս են, հետո մի շաբաթ չեն գալիս, մարզիչներն են հիվանդանում սարսափելի պայմաններում։ Մանաս Կարապետյանի խոսքով շենքը պետք է շնչի, գլխավորապես պետք է խոնավության հարցին լուծում տան։ Նախկինում գոյություն ունեցող սելավատարների սխալ կառուցման հետևանքով ամբողջ շենքը հետևամասը բորբոսնած վիճակում էր խոնավեր։ Մենք կարաները բացել ենք և թողել ենք, որ 4 ամիսա, 5 ամիսա մոտավորապես ինքը բնական ճանապարհով չորանա, հակառակ դեպքում հնարավոր չէ որևէ գործընթաց ձևակերպել։ Հիմա շենքի 4 կողմը արդեն հիմքը փորելուց արդեն ներսում չորություն զգացում, արդեն այլի ասած խոնավություն չկա։ Աշխատանքները ավարտին արդեն ակնկալում ենք լրիվ իդեալական մարզադպրոց, նամանավանդ որ իմացանք հատակի փոխարինելը մանրահատակով, ինձ թվում է արդեն էֆեկտ կունենանք էլի։ Ջերուցման խնդիրը էլի կապված էր խոնավության խնդրի հետ,
Լիարժեք չէր ստացում այդ ջերոցել, ամբողջ սենյակներում ջերոցման բաները այդ ինչն ասում։ Պարավոյները միացրած, բայց չէր տականում, որովհետև խոնավ, օդ չի շնչում շենքը։ Կլոցվի, իհարկե, դա լուծվելու, նախատեսված է տակ, եթե չեմ սխալվում, 3 հատ մեծ գազի վառարան, այդ որ ամբողջ մարզահատվածը ջերոցվի, եւ նախատեսված է արշակական շենքի բանի, արշակական սենյակների համար առանձին կացաներ։ Կլուծվի։ Եթե էլ կիմանանք աշնան, էլի։ Բացի ջերուցման լիարժեք ապահովումից, մարզադպրոցի հատակը նույնպես կփոխվի։ Փայտե ժամանակակից առաձգական հատակը կփոխարինի նախկին ռետինե ծածկույթին, ինչի շնորհիվ վնասված կտանալու հավանականությունը խիստ կնվազի։ Աշխատանքի ընթացքում մի հայտ եկած խնդիրներ կան։ Օրինակ նախագծված չէր, որ խոնավության պատճառով չգիտեն ինչ պիտի անեն, էլի, նախագծված էր մշակել եւ ներկել, բայց հիմա պարզվում է, որ ոչ միայն պիտի մշակենք, ներկենք, այլ նաև միջև հիմքը պետք է ցեմենտավազ, եւ այլն հիմքով իր այդ իզոգամով իզոլացիա անել, եւ այլն տենց աշխատանքներ։ Նախագծով կան, նախագծով ինչ որ խնդիրներ կա, բայց լուծելի է, դանք համայնքապետարանի համատեղ աշխատանքով քննարկումների փուլերով առաջ են գնում, չեմ կարծում, որ տենց անցելի խնդիրներ լինեն, էլի։ Սուբվենցիոն ծրագրի շրջանակում իրականացվող շինարարական աշխատանքների պայմանագրային արժեքը գերազանցում է 35 միլիոն դրամը, որի 21 միլիոնից ավելին տրամադրել է պետությունը, 14 միլիոնից ավելին համայնքը։ Համայնքի ներդրման մոտ 6.5 միլիոն դրամը տրամադրել է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը։ Գործը նախատեսվում է ավարտել նոյեմբերին։ Համայնքի ղեկավարի անմիջական հսկողության տակ է մարզում կապանում սպորտի մեծ ուշադրություն դարձնենք այս մտավ սերնդի դաստիարակության գործում չափի զուրս մեծ ուշադրություն դարձնենք, քանզի մենք հենց ապրում ենք ստրատեգիական չափի զուրս կարևոր մարզում, մենք պետք է ունենանք ուժեղ սերունդ, ուժեղ կապանցիներ, ուժեղ սյունեցիներ, այդ իսկ պատճառով սպորտին շատ մեծ ուշադրություն ենք դարձնում։ Պատասխանատուները հավաստիացնում են, վերջնարդյունքում մանկապատանեկան մարզադպրոցը հավակնում է լինել լավագույններից մեկը մարզում, որտեղ կարող են անցկացվել տարբեր մարզաձևերից հանրապետական առաջնություններ։ Սուր զգացողությունների մի խումբ սիրահարներ արդեն 1 տարի է համախմբվել են նոր տեղում։ Կապանի թաղամասերից մեկում հայտնաբերված հսկա ջրափոսը այսօր արդեն դարձել է ավտոմրցավազքի վայր։ Այստեղ մրցում են ամենագնաց մեքենաներով, իսկ ոմանք էլ պատրաստվում են ուժերը չափելու Վրաստանում կայանալիք օֆ-ռոուդին։ Նիվ ամագնիշի հենց այս ամենագնացն է 10 տարի առաջ առաջին անգամ կապանից մասնակցել միջազգային օֆ-ռոուդի եւ հաղթանակ բերել Հայաստանին։ Կապանցների շրջանում հայտնի լեգենդար ավտոմեքենան ավանդույթ ձևավորեց քաղաքում։ Տերը Արթուր Թևանյանը, ով այս օրերին մայրաքաղաքում է, հեռախոսով նշեց, որ ամենագնացը ուժեղացվել է Սպորտ Նիվայի գործարանային ավտոմասերով, ու դա է օգնում, որ Նիվան իր դեմքը չկորցնի։ Գզմից մեքենան եղել է ստանդարտ մեքենա, որը ինքը սկսել է իր կարիերան այդ սպորտը մասնակցելու։ Ժամանակի ընթացքում սկսել է նու փորձ տա ձեռք բերել, ցեխը անցնելուց չի անցել, ինչ որ մի հատ դետալ է փոխել։ Օրինակ պաջոմը ուժեղ քշելուց դուրս չի եկել, մեքենան է թեթևացել, կտրել է։ Հեսա բոլորը կծանոթացնեմ, ինչ արվել մեքենայի վրա, ինչքան գումար է ծախսվել։ Նու մոտավոր մեր հաշվարկով $20,000 եւ ավել ծախսվել է մեքենայի վրա, որ ստանանք մեր ուզած մեքենան։ Արթուրը արդեն իսկ օֆ-ռոուդի հայաստանյան ակումբի անդամ է, էքստրիմի սիրահարներին վարակել է ու համախմբել, կարծես թե կամաց-կամաց մի նոր ակումբ է ձևավորվում կապանում։ Այս սպորտը մեզ տալիս է էներգիա եւ ավելի շատ էքստրիմ։ Կապանում վերջին 10 տարում մատների վրա հաշված օֆ-ռոուդներ են կազմակերպել, դա հարապայմանավորված էր նաև հարմար վայրի բացակայությամբ։ Սամսոն Հակոբյանը մոտ 1 տարի առաջ է Կապանի թաղամասերից մեկում այգու հարևանությամբ հսկա ջրափոսը հայտնաբերել։ Հիմա արդեն ցեխի մոտ կոչվող վայրը դարձել է սուր զգացողությունների սիրահարների հանդիպատեղին։ Իմ անձնական մեքենան Grand Cherokee-ին բերեցի, փորձեցի, չանցավ։ Զգացի, որ դժվար անցան իր ճանապարհը, միտքը փոխանցեցի ինժեներիս։ Անանցանելի ցեխակոլոլ ջրափոսը ոչ մի մեքենա դեռ չի հաղթահարել։ Ամենատարբեր մագնիշի մեքենաներով հասնում են այս բարձունքը հատուկ ուժերը չափելու համար։ Չեն խնայում ոչ գումար, ոչ ժամանակ, ոչ էլ մեքենա։ Ամբողջը տեղում նկարահանվում է ու տարածվում համացանցում։ Զանգարում են Սիսյանից, Գորիսից, Կապանից, Քաջարանից արդեն այս մի քանի օր։ Երևանից ունենք ընկերներ, որ զանգարել են Երևանից լայվը տեսնելով,
հետաքրքրություն առաջացել արդեն ինձ մոտ, որ այս ցեխը գան անցնի։ Արթուր Մաթևոսյանը այս օրերին ամբողջ ուշադրությունը կենտրոնացրել է իր վրանգլերը հզորացնելու վրա, օֆրոդի տարբեր մրցաշարերում հասցրել է մրցանակային տեղեր նվաճել։ Ընկերոջ հետ պատրաստվում է հաջորդ ավտոմրցաշարին, օրերս Վրաստան են մեկնելու։ Ադրենալինը շատ հետաքրքիր է, շրջապատը շատ լավ ալնում, ասենք մտնոլորտը գալիս են տղաները, այնպես շրջապատը ամեն ինչ հետաքրքիր է դառնում, էլի։ Ու գործից կտրվում ես, ամենօրյա աշխատանքից կտրվում ես, սա մի քիչ բան անում, քեզ թույլատրում ավելի լավ, ավելի լավ ես ունում, թեթև ես ունում։ Շատ սիրում եմ, այդ օֆրոդը շատ ենք սիրում։ Ռուսաստանից, Ադրբեջանից, Թուրքիայից, Իրանից սա գալիս են 4 օր մրցութալնելու անտառում։ Պարտադիր չի հաղթես, կարևորն է այդ մտնոլորտի մասն, այդ շրջապատը, այդ երկի հետ մասնակցենք, այնց էլի կհաղթենք, կձգտենք, հաղթենք, գափանի պատի բարձր պահենք։ 10 տարուց ավելա մասնակցում ենք, լրիվ ծախսերը ներառվում է վարորդի, այսենք իմ ծախսը, դաժե իմ գնալ գալը Արթուր Թևանյանն է բոլորը կազմակերպում, Մաթևոսյան Արթուրին, Արթուրն էլի անում, բոլոր ծախսերը մենք ենք անում, մեքենա ջարդելա, մեքենա փչանալա, մեքենան ավտոքարշակով տանել, բերելա, բոլոր ծախսերը չունենք հովանավոր։ Էքստրիմի սիրահար կահույքագործ Երվանդ Խուկասյանի խոսքով վաճառել է ամենագնաց մեքենաները, որ զերծ պահի իրեն հնարավոր վտանգներից, բայց այս անգամ էլ չդիմացավ գայթակղությանը, Արթուրի հետ միասին են մեկնելու Վրաստան։ Մեր հաճախորդները թող մեզ ներողունեն, մի 4-5 օր չենք մասնակցել ոչ մի տեղ, ստե չենք քաղաքում չենք, դե կպայքարենք էլի Հայաստանի համար։ Ադրենալինա տալիս շատ ուժեղ, որ հաղթահարում ես, ասում են չեմպիոն, հետո մտնում են մեր կամպանիայի մեջ։ Հարցին, թե հաղթանակի գործոնը պրոֆեսիոնալ մեքենայից է կախված, թե հմուտ վարորդից, ավտոսիրահարները դժվարանում են կոնկրետ պատասխանել։ Մոտորը կարևոր է, պայուսակները կարևոր։ Շողն էլ է։ Շողն է, մի քիչ պետք է հարփածեն, էլի, այտենց։ Բաղը Արթուրին, Մաթևոսյան եւ Երևանին ճանապարհում ենք Վրաստան RFC մրցումների, ցանկանում ենք հաղթանակ, կապանին պատիվ բերելու։ Ծափահարություններ մեր Մարզկենտրոնի որոշ հաստատություններում մայիսի 26-ին ազդարարում տարհանում պատսպարում թեմայով գործնական պարապմունքներ անցկացվեցին։ Մարզային փրկարարական վարչության աշխատակիցները ցուցադրական վարժություններով բնակիչներին եւս մեկ անգամ ծանոթացրին արտակարգ պատահարների դեպքում կիրառվող վարքականոններին։ Էլեկտրական շչակի ձայնը լսելուն պես Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերության Տաթև մասնաճյուղի վարչական շենքի աշխատակիցները շտապում են դուրս գալ բաց տարածություն։ Սյունիքի մարզային փրկարարական վարչությունն այդ հաստատությունում հատուկ տակտիկական ուսումնավարժանք հաճկացրեց, որոնց աղափրկարարական աշխատանքների կազմակերպումը պայթյունի դեպքում թեմայով։ Ըստ ուսումնավարժությունից կգնաթի լավ ճիշտական որոշ թերացումներ կաշխատենք այդ ուղղությամբ, բայց նաև նպաստում ենք, որպեսզի աշխատակիցները եւ իրենց վարչական աշտակազմը նման դեպքերում իմանան, թե ինչպես պետք է գործեն պատյուն դեպքում, հրդեհի դեպքում, տարահանման դեպքում, նպաստում են բոլոր գիտելիքների զարգացմանը։ Հրդեհից պայմանական տուժածին պարանով դուրս բերում, բուժօգնության տրամադրում, հրդեհի մարում, կառույցի աշխատակիցների աչքի առաջ փրկարարները ցուցադրական վարժություններ կատարեցին։ Հաշվի առնելով տարածաշրջանի մեր սահմանային իրավիճակը, ցանկացած պահի պետք է պատրաստենք եւ տարահանման, եւ պատսպարման, եւ օթային տագնապի ազդանշանին, որը ունենք նաեւ Տաթև մասնաճյուղում դրված բավականին ուժեղ շչակ է, նման դեպքերում աստվածաշնչանք օգտագործենք։ Տաթև մասնաճյուղի գլխավոր ճարտարագետի խոսքով տարեկան մեկ անգամ մարզային կառույցի ստորաբաժանումներում անցկացվում են տարբեր թեմաներով ուսումնավարժանքներ։ Կարևորելով նման գործնական պարապմունքները, Յուրիկ Պետունցը նշում է, ցանկալի է նաև աշխատակիցներին եռամսյակային կտրվածքով վարքականոնի վերաբերյալ տեսական գիտելիքներ հաղորդել արտակարգ պայմաններում կիրառելու համար։ Այո, ասեմ, աշխատակիցները դերս որ ասենք 100%-ով պատրաստ են նման վարժանքների եւ իրազեկեն, ոչ, ունեն որոշակի թերություններ, որոնք աշխատելու ընթացքում կշտկվեն նման վարժանքների ժամանակ, այդ թերությունները ավելի շատ իհայտ կգան եւ այդ թերությունները կվերացի։ Եվ ինձ թվում է, որոշ մեկ-երկու վարժանքից հետո արդեն աշխատակիցները կտնեն լրիվ պատրաստ։ Փրկարարները եւս մեկ անգամ հորդորում են բնակիչներին ուսումնավարժանքներին նույնպես լուրջ վերաբերվել, քանի որ ոչ մի երաշխիք չկա, որ արտակարգ պատահարը կշրջանցի նրանց։ Նշենք, որ ազդարարուն տարհանուն պատսպարում թեմայով գործնական պարապմունք անցկացվեց նաեւ մարզկենտրոնի կապամոլի շենքի տարածքում։ Հարգելի հեռուստադիտողներ, այսքանն էինք առանձնացրել անցնող շաբաթվա կարևորագույն իրադարձություններից։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մաղթելով հաջելի կիրակի։